Երբ որ բջջի ԴՆԹ-ում կուտակվում են բազմաթիվ մուտացիաներ, սխալներ, որոնք ըստ էության անդարձելի են, օրինակ եթե ԴՆԹ-ի խոշոր հատվածները կտրատվում եւ ոչնչացվում են, ապա բջիջը որոշում է կայացնում ինքնասպանություն կատարել, որովհետեւ սխալները բավականին մեծ են եւ բջի ինքնուրույն չի կարող այդ սխալները ուղղել։ Հետեւաբար ավելի լավ է մահանալ, քան թե սխալները ժառանգել հաջորդ սերունդներին։ Բջի մահը նաև տեղի է ունենում սովորական պայմաններում, այսինքն երբ որ չկան սխալներ, օրինակ մեր օրգանիզմում անթադ որոշ բջիջներ մահանում են, դրանց տեղը գալիս են նոր բջիջներ, սա նորմալ հավասարակշռությունը բջային պահպանելու համար տեղի ունեցող գործընթաց է։ Բջիջներ նաև մահանում են նույնիսկ էմբրիոգենեզի ժամանակ, երբ որ էմբրիոնն է ձևավորվում, օրինակ մեր մարդկանց էմբրիոնի ձևավորման վաղ փուլերում, երբ որ ձևավորվում է օրինակ մեր վերջույթները, օրինակ մեր մատները, ապա էմբրիոնների մոտ մատների միջև կան ուրեմն թաղանթներ, այդ թաղանթները իհարկե կազմված են պարզ բջիջներից, որոնք էմբրիոնի զարգացման ավելի ուշ փուլերում այլևս այդ թաղանթները վերանում են շնորհիվ հենց այդ բջիջների մահվան։ Հետևաբար ակնհայտ է դառնում, որ օրգանիզմի մեջ բջիջների մահը դա շատ կարևոր գործընթաց է, եւ այդ մահը պետք է լինի բավականին կարգավորված, հստակ, այսպես ասած, քաղաքակիրթ կերպով, հակառակ դեպքում կարող են առաջանալ բավականին լուրջ խնդիրներ օրգանիզմի համար, երբ որ օրինակ բջիջները որոշեն մահանալ, երբ ուզեն, որտեղ ուզեն եւ ինչպես ուզեն։ Պատկերացրեք, բջիջները մահանում են իրենք իրենց կամքով, այսպես միջբջջային տարածք են նետում իրենց ներքին պարունակությունը եւ օրինակ կարող են առաջանալ բազմաթիվ այդ դեպքում խանգարումներ, ինչպես օրինակ բորբոքային ռեակցիաները։ Պարզ է, որ այդպես տեղի չի ունենում։ Եվ պարզ է, որ կա ինչ-որ մի մեխանիզմ, որը կարգավորում է բջիջների մահը։ Եվ այդ մեխանիզմը կոչվում է բջիջների ծրագրավորված մահ, կամ գիտական տերմինաբանությամբ ապոպտոս։ Ապոպտոս բառը ինքը ընդհանրապես նշանակում է տերևաթափ, այսինքն հունարենից հենց տերևների թափվելու պրոցեսը ապոպտոզ են անվանում, սա նման է բջիջների մահվան, դրա համար հենց այդ տերմինն են տվել։ Եվ այդ ապոպտոզը մեխանիզմը ինքը շատ ծրագրավորված հստակ մեխանիզմ է, որը թույլ է տալիս բջիջներին անընդհատ մահանալ, դրանց տեղը գալիս են նորերը, եւ ամենակարևորը, որ այդ կարգավորված մեխանիզմը շատ քաղաքակիրթ կերպով է տեղի ունենում, առանց որևէ ինչ-որ այսպես թափթփվածության, առանց որևէ քաոտիկ process-ների։ Ապոպտոզի ամենագլխավոր դերակատարը այդ մեխանիզմի մահվան սպիտակուցների հատուկ խումբն է, որը կոչվում է կասպազներ։ Ուրեմն այս սպիտակուցները ունեն ակտիվության մի ձև, որով կարողանում են քայքայել այլ սպիտակուցներին։ Եվ ընդ որում նրանք քայքայում են այլ սպիտակուցներին շնորհիվ նրա, որ իրենք ունեն ферմենտային ակտիվություն, եւ այդ ферմենտային ակտիվությունը ճանաչում է այլ սպիտակուցների ասպարագինաթթվային հատվածը եւ կտրատում է այդտեղ սպիտակուցները։ Արդյունքում որ սպիտակուցների հետ որ կասպազները փոխազդում են, այդ սպիտակուցները քայքայվում են, դառնում են անպետք սպիտակուցներ, եւ եթե կասպազները բջի մեջ ակտիվանում են, ապա սկսում են քայքայել հարևան սպիտակուցներին, քայքայվում է օրինակ բջճակը մահկը, քայքայվում է բջի կորիզաթաղանթը, քայքայվում են այն սպիտակուցները, որոնք նորմայում ճնշում են ԴՆԹ-ի կտրատվելը, հետոբար եթե չկան այդ սպիտակուցները, սկսում է կտրատվել նաեւ ԴՆԹ-ն, եւ արդյունքում բջիջը սկսում է մահանալ։ Ընդ որում, եթե մանրադիտակի տակ նայենք այդ ապոպտոզի պրոցեսի այդ ընթացքը, որը տևում է սովորաբար 1-ից 2 ժամ, ապա կտեսնենք, որ այդ քայքայմանը զուգահեռ բջիջը կարծես երում է, այսպես պղպճակներ են առաջանում բջի մեջ, քայքայվում է ԴՆԹ-ն, փոքրիկ կտորներ են առաջանում, եւ վերջում ամբողջ բջիջը ինքը քայքայվում է, առաջանում են փոքրիկ մարմնիկներ բջից, որոնք կոչվում են ապոպտոտիկ մարմնիկներ, եւ ամենակարևորը, որ այդ մարմնիկները արտաքինից պատված են թաղանթով, այսինքն ոչ մի պարունակություն բջի իրականում միջբջջային տարածք դուրս չի գալի, որպեսզի բորբոքման process սկսվի։ Եվ այստեղ սկսվում է ամենահետաքրքիրը, երբ որ առաջանում են ապոպտոտիկ մարմնիկները, որոնք պատված են թաղանթով, թաղանթի արտաքին մարկերեսի վրա ի հայտ են գալիս որոշակի սպիտակուցներ, որոնք նորմայում չկան։ Այդ սպիտակուցները, որոնք նորմայում բացակայում են, կոչվում են ֆոսֆատիդիլ սերիններ։ Սրանք փոքրիկ մոլեկուլներ են, որոնք հայտնվելով թաղանթի արտաքին մակերեսին, կարծես սիգնալ են ուղարկում հարևան նորմալ առողջ բջիջներին, որ կերեք ինձ։ Կերեք այն մարմնիկները, որոնք ձևավորվել են, ապոպտոտիկ մարմնիկները։ Եվ հարևան բջիջների մեջ լինում են այդպես բավական լավ ախորժակ ունեցող բջիջներ, որոնք կոչվում են մակրոֆագեր։ Մակրոֆագերի հենց ֆունկցիան կայանում է
գտնել եւ ուտել այն բջիջները կամ այն բջային մնացորդները, որոնք պետք է արդեն վերացվեն օրգանիզմից, մակրոֆագերը գալիս փոխազդում են այդ թաղանթի վրա հայտնված սպիտակուցների հետ, կապվում են այդ ապոպտոտիկ մարմնիկներին եւ խժռում են ուրեմն այդ մարմնիկները։ Այդպիսով 2-3 ժամվա ընթացքում բջիջը քայքայվում է մարմնիկների, վերջում այդ մարմնիկներն էլ ուտվում են եւ մարսվում են մակրոֆագերի կողմից եւ ոչ մի բան չի մնում ուրեմն օրգանիզմում այն բջից, որը կար։ Այս եղանակով ապոպտոզի օրեկան շուրջ 50 միլիարդ բջիջ մեր օրգանիզմում մահանում է։ Եվ քանի որ ապոպտոզը դա շատ քաղաքակիր process է, մենք բացարձակապես որևէ բան չենք զգում մեր բջում ընթացող այդ մահվան գործընթացից։ Չնայած այդ կան շատ բջիջներ են մահանում ապոպտոզով, եւ կան բազմաթիվ սիգնալներ օրգանիզմի ներսում, որոնք հանգեցնում են հենց այդ ծրագրավորված բջային մահին ապոպտոզին, իրականում ապոպտոզի ճանապարհները երկուսն են, այսինքն թե ինչպես է բջիջը սկսում մահվան ենթարկվել։ Մեկը դա արտաքինից եկող սիգնալներն են, որոնք հանգեցնում են ապոպտոզի առաջացմանը, եւ երկրորդը դրանք ներսից առաջացող սիգնալներն են, եւ բջի ներսում առաջանում են որոշակի խանգարումներ, եւ բջիջը ինքը իր մեջից սիգնալ է ուղարկում, որ ես արդեն վատ վիճակում եմ գտնվում, պետք է մահանամ։ Եթե սկսենք արտաքին սիգնալներից, ապա այստեղ կարևոր է նշել, որ արտաքին սիգնալները բազմաթիվ կարող են լինել։ Օրինակ, որոշակի տոքսիկ նյութերի առաջացումը։ Օրգանիզմում առաջանում են տոքսիկ նյութեր, որոնք տոքսիկ թունավոր կերպով ազդում են հարևան բջիջների վրա եւ արդյունքում բջիջները ապոպտոզի են ենթարկվում։ Բայց որպեսզի այդ արտաքին սիգնալները բջի կողմից ընկալվեն, պետք է բջի թաղանթի վրա լինեն համապատասխան ընկալիչները, ռեցեպտորները։ Մենք հիմա այսօր գիտենք, որ բջի թաղանթի վրա, եթե սա թաղանթն է, ապա թաղանթը ամբողջությամբ պատված է այդպիսի ընկալիչներով, որոնք բազմաբնույթ են եւ հազարավոր տեսակի են լինում։ Սակայն այդ ընկալիչների մեջ կա ընկալիչների մի խումբ, որոնք կոչվում են մահվան ընկալիչներ, այսինքն նրանք ընկալում են բացարձակապես միմիայն մահվան սիգնալները։ Այդ մահվան ընկալիչները, ռեցեպտորները, ուրեմն հատում են ամբողջ թաղանթը, նրանց մի եզրը գտնվում է բջի արտաքին մակերեսին, իսկ ստորին եզրը գտնվում է բջի մեջ, ցիտոպլազմայում։ Երբ որ այդ ռեցեպտորները փոխազդում են այդպիսի ուրեմն մահվան սիգնալների հետ, օրինակ ինչ-որ մի տոքսիկ միացության հետ, այդ ռեցեպտորները առաջին ինչ տեղի ունեն ռեցեպտորների այդ ընկալիչների հետ, նրանք սկսում են համախմբվել։ Եթե ամբողջ թաղանթի վրա նման 1000 ռեցեպտոր կա, արդյունքում դուք տեսնում եք, որ այդ 1000 ռեցեպտորը մոտենում են իրար, այսինքն կլաստերիզացվում են։ Համախմբվելուց հետո նրանց արտաքին կառուցվածքի մեջ փոխազդեցության հետևանքով այդ մահվան սիգնալի հետ տեղի է ունենում որոշակի տարածական փոփոխություն, եւ ամենակարևորը փոխվում է այդ ցիտոպլազմային հատվածը, պոչիկը, որը գտնվում է բջի ներսում։ Կառուցվածքը փոխվեց, փոխման արդյունքում նա կարողանում է փոխազդել որոշակի սպիտակուցների խմբի հետ, որոնք կոչվում են ադապտերներ, այսինքն հարմարվող, հարմարեցնող սպիտակուցներ, ձևավորվում է այդ ռեցեպտոր, ադապտեր կոմպլեքսը, որը իր հերթին ակտիվացնում է արդեն կասպազներին, այն սպիտակուցները, որոնք պատասխանատու են բջի ներսում ամեն այլ տեսակի սպիտակուցների քայքայմանը։ Ամենահետաքրքիրը այստեղ կանում է նրանում, որ կասպազները իրենք իրենց հերթին երկու խմբի են բաժանվում։ Կասպազներ, որոնք ինիցիատորներ են, այսինքն որոնք ինիցիացիան են ապահովում, եւ կասպազներ, որոնք էֆեկտորներ են, այսինքն հենց այդ կտրատող կասպազներ են։ Այդ ռեցեպտոր ադապտեր խումբը առաջի հերթին ակտիվացում է ինիցիատոր կասպազներին։ Այս կասպազները իրենց հերթին արդեն շղթայական այսպես ռեակցիայով, կասկադային ռեակցիայով ակտիվացնում են այդ էֆեկտորային կասպազներին, որոնք եւ սկսում են կտրատել մնացած բոլոր սպիտակուցները եւ սկսում են ապոպտոզի process-ը։ Սա այն օրինակներ, թե ինչպես արտաքին ազդակը, օրինակ այդ տոքսիկ նյութերը կարող են ռեցեպտորի միջոցով բջի ներսում սիգնալ ուղարկել, որպեսզի բջիջը մահանա, եւ դա տեղի ունենում իհարկե կասպազների միջոցով։ Երկրորդը դա ներքին սիգնալն է, այսինքն երբ որ բջի ներսում տեղի ունենում անդարձելի գործընթացներ, որոնք հանգեցնում են մահվան։ Այստեղ ամենագլխավոր դերակատարը միտոքոնդրիումներն են։ Սրանք հայտնի օրգանելներ են բջիջների ներսում, որոնք էներգիայի աղբյուր են, այսինքն միտոքոնդրիումներում առաջանում են այդ AF փոքրիկ մոլեկուլները, որոնք էներգիայով են ապահովում ամբողջ բջջին։ Նորմայում միտոքոնդրիումները ունեն արտաքին եւ ներքին թաղանթ եւ նրանք նորմալ աշխատող օրգանելներ են, կառուցվածքներ են բջային։ Բայց եթե ինչ-որ բջի ներսում տեղի ունենում այսպես արտակարգ պատահարներ,
Հիմնականում դա ազդում է միտոքոնդրումների վրա։ Օրինակ, միտոքոնդրումների թաղանթները սկսում են քայքայվել, կամ միտոքոնդրումների թաղանթների անցանելիությունն է փոխվում, եւ արդյունքում միտոքոնդրումների ներքին պարունակությունը, իսկ միտոքոնդրումների մեջ կան նաեւ բազմաթիվ սպիտակուցներ ներսում, դուրս են գալիս ցիտոպլազմա, թափվում են ցիտոպլազմայի մեջ։ Եվ այդպիսի պարունակություններից մեկը ցիտոքրոմ C, ուրեմն միացությունն է օրգանական, ցիտոքրոմ C-ն ինքը հենց հայտնվում է ցիտոպլազմայում, փոխազդում է մի հատ սպիտակուցի հետ, որը կոչվում է ապավ, եւ այդ սպիտակուցի հետ կազմում է կոմպլեքս, որը կոչվում է ապոպտոսոմ, այսինքն ապոպտոզի մարմին։ Այս ապոպտոսոմը ցիտոքրոմ C եւ այդ ուրեմն ապավ սպիտակուցի ակտիվացնում է ինիցիատոր կասպազներին, ինիցիատոր կասպազները իրենց հերթին նորից նույն ձևով շղթայական կասկադով ակտիվացնում են էֆեկտոր կասպազներին, եւ բջիջը ենթարկվում է քայքայման այդ քաղաքակիրթ եղանակով։ Ապոպտոզը ինքը հայտնաբերվել է բոլոր բազմաբջիջ օրգանիզմներում, ապոպտոզի նման այսպիսի մեխանիզմ կա նույնիսկ միաբջիջ օրգանիզմներում, անգամ ապոպտոզի շատ այսպես նման հոմոլոգ մեխանիզմներ գոյություն ունեն նաև բակտերիաներում, որոնք ընդհանրապես մեզանից շատ հեռու այսպես բջի տեսակներ են համարվում։ Եվ ակնհայտ է, որ եթե այս մեխանիզմը ինչ որ պատճառով խախտվում է օրգանիզմում, ապա կարող են առաջանալ բազմաթիվ խանգարումներ։ Օրինակի համար, եթե ապոպտոզը ճնշվում է, այսինքն պետք է տեղի ունենա ապոպտոզ, բայց ապոպտոզը ճիշտ պահին, ճիշտ ժամանակին չի տեղի ունենում, ապա կարող է առաջանալ աուտոիմունային հիվանդություններ։ Սովորաբար իմունիտետը բաղկացած է բջիջներից, օրինակ T լիմֆոցիտներից, որոնք ճանաչում են օտար մարմինները, եւ այդ օտար մարմինները ճանաչելուց հետո հեռացնում են այդ օտար մարմիններին, որտեղ դրանք օտարացին են եւ վտանգ են մեր օրգանիզմի համար։ Այն T լիմֆոցիտները, որոնք պետք է ճանաչեն օտար մարմիններին, նրանք ենթարկվում են սելեկցիայի, այսինքն իրականում մեր օրգանիզմում շատ տեսակի T լիմֆոցիտներ են առաջանում, նրանց մի տեսակի T լիմֆոցիտները կարող են ճանաչել ոչ թե օտարներին, այլ ճանաչել սեփական բջիջները որպես օտար, եւ որպիսի այդ բջիջները վերածվեն, այսինքն այն T լիմֆոցիտները, որոնք սեպական բջիջները օտարի տեղ են ընդունում, այդ բջիջները ապոպտոզի են նորմայում ենթարկվում, բայց եթե ապոպտոզի պրոցեսը խանգարվի եւ օրգանիզմում մնան այն T լիմֆոցիտները, որոնք սեպական բջիջներին օտարի տեղ են դնում, ապա առաջանում են հենց այդ աուտոիմունային հիվանդությունները, երբ սեպական իմունային համակարգը գրոհում է սեպական օրգանների եւ հյուսվածքների վրա, դրանք ընդունելով որպես օտարացին։ Մեկ այլ օրինակ ապոպտոզի խանգարման, դրանք վիրուսային վարակներն են։ Բազմաթիվ վիրուսների մոտ հայտնաբերվել են սպիտակուցներ, որոնք ճնշում են ապոպտոզը։ Նորմայում, երբ որ բջիջը վարակվում է վիրուսով, բջիջը հենց վիրուսը ճանաչելուց հետո որոշում է ինքնասպանություն գործել, որովհետև եթե ինքը ինքնասպան է լինում, ապա չի թողնում, որպեսզի վիրուսը բազմանա եւ տարածվի օրգանիզմի մեջ։ Եվ վիրուսները հակադարձում են ապոպտոզին, սինթեզելով որոշակի սպիտակուցներ, որոնք ճնշում են ապոպտոզի պրոցեսը, այսինքն չեն թողնում, որպեսզի բջիջը մահանա, ստեղծում են սեփական կոպիաները վիրուսի, եւ միայն դրանից հետո ասում են կարող ես արդեն մահանալ, որտեղ մենք արդեն մեր կոպիաները ստեղծել ենք ու պատրաստ ենք տարածվելու։ Եվ երրորդ դեպքը, երբ որ ապոպտոզը պետք է տեղի ունենար, բայց ճնշվում է եւ տեղի չի ունենում, դա քաղցկեղի ժամանակ է։ Քաղցկեղացին բջիջները նորմայում պետք է ենթարկվեն ապոպտոզի, որովհետև նրանք կրում են բազմաթիվ մուտացիաներ, բազմաթիվ սխալներ։ Եվ եթե նրանք քաղցկեղացին չլնեին, կակտիվանար ապոպտոզի մեխանիզմը եւ այդ մուտացիա կրող բջիջները կմահանային։ Բայց քաղցկեղացին բջիջների մոտ հենց խանգարվում է նաեւ ապոպտոզի պրոցեսը։ Դրա համար նրանք չեն մահանում եւ նրանք անթաց սկսում են կիսվել եւ իրենց սխալները փոխանցել նաեւ մյուս քաղցկեղացին բջիջներին։ Խանգարումների մեկ այլ խումբ արդեն կապված է ոչ թե ապոպտոզի ճնշման հետ, այլ հակառակը, հենց ապոպտոզի գերխթանման հետ, երբ որ օրգանիզմում նորմայից ավել ապոպտոզի ենթարկվող բջիջներ են առաջանում։ Օրինակի համար այդպիսի օրինակ են որոշակի անեմիաները, երբ որ ոսկրածուծի մեջ արյան ձևավոր տարերը առաջացնող այդ նախորդ նախնական այդ հայրական բջիջները, որոնք պետք է առաջացնեին արյան ձևավոր տարրեր, ինչպես օրինակ լիմֆոցիտներ, էրիտրոցիտներ եւ այլն, այդ բջիջները հանկարծ սկսում են արագ կերպով ապոպտոզի ենթարկվել։
70-ական, 80-ական թվականներից, երբ որ այս ֆենոմենը սկսեց ուսումնասիրվել, պարզվեց, որ ոսկրածուծում նման, ուրեմն ապոպտոզի գերխթանման պատճառը է հանդիսանում հիմնականում թերսնուցումը, երկաթի պակասը, վիտամինների պակասը, որոնք հանգեցնում են նրան, որ ձևավոր տարրերի այդ նախորդները, որոնցից պետք է առաջանան ձևավոր տարրերը, նրանք ապոպտոզի են ենթարկվում, դրա համար առաջանում են անեմիայի բազմաթիվ տեսակներ, ինչպես օրինակ լիմֆոպենիան, երբ որ լիմֆոցիտների քանակը արյան մեջ նորմայից շատ-շատ անգամներ ցածր է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ապոպտոզը շատ կարևոր process է, չնայած դա բջի մահն է, չնայած դա կապված է հենց բջիշտները նորմալ վիճակից դուրս բերելու, քաղաքակիր ձևով նրանց հեռացնելու ուրեմն հետ, սակայն ապոպտոզը շատ կարևոր է օրգանիզմի նորմալ կենսագործունեությունը ապահովելու համար։ Հակառակ դեպքում օրգանիզմում, եթե ապոպտոզը խանգարվի, կարող են առաջանալ բազմաթիվ ուրեմն խանգարումներ, անգամ հիվանդություններ, ինչպես օրինակ ես նշեցի, քաղցկեղը։